միլիոն դրամ։ Եվ հարցը. Ինչպես դառնալ միլիոնատեր։ Տարբերակ A. Նստել թախտին։ Տարբերակ B. Սպասել բախտին։ Տարբերակ C. Գնալ խոպան։ Եվ տարբերակ D. Արի Երևան մոլ։ Դե իհարկե տարբերակ D. Արի Երևան մոլ։ Եվ դա ճիշտ պատասխանն է։ 5 միլիոնը ձերն է։ Մինչև հուլիսի 1-ը կատարիր նվազագույնը 30,000 դրամի գնումներ Երևան մոլում և մասնակցիր 5 միլիոն դրամի խաղարկությանը։